մեր թեմանը Արմենը Պետրոսյան։ Տեսեք, բիզնես սկսելու հետ կապված շատ կարևոր մասը ֆինանսական ներդրումների հարցը, Արմենը կանդրադառ ֆինանսական հաշվարկների հարցը։ Արմենը հենց կխոսի ֆինանսական հաշվարկներից, ոնց անել, ինչ անել եւ ինչպես եթե բիզնես է սկսում։ Բարև ձեզ, իմ անունը Արմեն է, Արմեն Պետրոսյան, ներկայացնում եմ DataLab SP-ն։ DataLab SP-ն հենց մասնագիտացված է բիզնես մոդելավորում եւ քանակական վերլուծություններ կատարելու մեջ։ Այսինքն բիզնես սկսելու համար անհրաժեշտ բոլոր ֆինանսական հաշվարկների հետ, բայց որոնք որ քանակական գնահատեն արժանի, այսինքն վերլուծությունը ենթարկվում թվային ցուցանիշները միայն։ Ես գիտեմ, իմ աշխատանքային փորձի ընթացքում հանդիպել եմ շատ բիզնեսմենների, որոնք իմ համար զարմանալի են, միշտ վախենում են ֆինանսական հաշվարկներից կամ չեն սիրում ֆինանսական հաշվարկներ։ Իմ կարծիքով դա ուղղակի կապված է նրա հետ, որ շատերը չեն տիրապետում դրան, բարդեն դա համարում, դրանից վախում են, որոշում են խուսափել նմանատիպ հաշվարկներից։ Կան ընդունված արտահայտություն, երբ որ բիզնես են սկսում, մենք մեր հոբին վերածում ենք եկամտաբեր գործողության, ես այդպես չեմ կարծում, այսինքն հոբին դա լավ փող ծախսելու միջոց է, բայց ոչ թե եկամուտ ստանալու միջոց։ Իսկ երբ որ մենք պետք է սկսենք բիզնես իրագործել, եկամուտներ ստանանք, մենք չենք կարող խուսափել անհրաժեշտ բիզնես ֆինանսական հաշվարկներից կամ լավագույն դեպքում բիզնես պլանի կամ ֆինանսական պլանի կառուցումից։ Ովքեր երբևէ ֆիլմեր սիրում են, տեսել են Ջոն Նեշի օրինակ որպես մաթեմատիկոսի վերաբերյալ կյանք ներկայացնող ֆիլմը, այնտեղ հանդիպած կլինեն, որ Ջոն Նեշը ինչ որ ստրատեգիկ խնդրի լուծելու համար, օրինակ ինչ որ մի աղջիկան սիրաշահելու համար օգտվում էր ինչ որ մի տեսությունից, որ հենց մաթեմատիկան էր առաջարկում, կոչվում էր խաղերի տեսություն, այսինքն միշտ դիմացինի աչքերով ենք նայում մեր խնդրի, դիմացին դիտարկում ենք որպես մրցակից եւ նրա ռացիոնալ առարկներն ենք փորձում գնահատել, այդպիսով օպտիմալ տարբերակ ենք ընտրում։ Հիմա վերադառնանք բիզնեսին, ենթադրենք բիզնեսը խաղ է, որտեղ բիզնեսմենը ինքը հենց խաղացողն է եւ պետք է ինքը հաղթի այդ խաղում, այսինքն պետք է իր բիզնեսը կայանա, չպետք է պարտվի։ Մեր խաղի մեջ կա մրցավար, ինչպես օրինակ թենիսի մեջ կա լինում է մրցավար արբիտը, որը հետևում է խաղի կանոններին, որպիսի ինչ որ պահից սկսած մենք չխախտենք սպառողների կամ պետական շահերը, կա ինչ որ մի հավասարակշռող կետ, որոնք մեր մոտ հենց բիզնեսին վերաբերող օրենսդրությունն են, որը մի կողմից պաշտպանում է բիզնեսմենի շահերը, մյուս կողմից պաշտպանում է պետական եւ սպառողների շահերը։ Այսինքն օրենսդրությունը մեզ համար սահմանում է խաղի կանոններ, որ կանոններով մենք եւ պետք է խաղանք։ Ֆինանսական անհրաժեշտ հաշվարկները ես երկու մասի բաժանեմ, այսինքն բիզնես սկսելու համար կիրառելի օրենսդրությունը, որ մենք չենք կարող հաշվի չառնել, երբ որ ուզում ենք սկսել բիզնես, եւ հենց ֆինանսական վերլուծությանը կամ մենեջմենթին վերաբերող հաշվարկները, որոնք քանակական արտահայտություն են, մենք սլայդներով այսօր չենք կարող ներկայացնել, ավելի շատ կխոսենք հենց բիզնես սկսելու համար առկա մեր օրենսդրական հնարավորությունները, ինչպեսի հաշվարկներ պետք է անենք բիզնեսը սկսելու համար։ Իմ կազմակերպությունը DataLab SP-ն, որի մասին խոսում եմ, ինքը հենց իրականացնում է այդ երկրորդ տիպի ֆինանսական հաշվարկները, այսինքն մենք պատասխանում ենք այն հարցերին, թե որն է լավագույն գինը, որքան գին սահմանենք կամ ինչքան զեղչ կարող ենք մենք տրամադրել, կամ եթե մեր կազմակերպությունը տիրապետում է արտաժողովային միջոցների, ինչպիսի վնաս ռիսկ կամ ռիսկը հենց վնասի հավանականությունը կունենանք վաղը, կամ ինչպիսի արտաժողովային ծավալներ պետք է պահպանենք, որպեսզի պորտֆոլիո կազմենք, որպեսզի մեր ռիսկը լինի նվազագույնը, որքան գինը պետք է սահմանենք, ինչքան պետք է պաշարները պահպանենք, նմանատիպ հարցեր, որոնք վերլուծության արդյունքում են ձևավորվում կամ կանխատեսվում, բայց դրանք բոլորը թվային ցուցանիշներ են։ Հիմա ավելի շատ կենտրոնանանք օրենսդրական հնարավորությունների, որոնք ընձեռված է բիզնես սկսելու համար։ Ուրեմն բիզնեսը ինչ է, այս հարցը որտամ, կամ ինչ է ձեռնարկատիրությունը, տարաբնույթ երևի սահմանումներ կլինեն բիզնեսի վերաբերյալ։ Մենք ունենք նույնիսկ օրենսդրական կարգավորում, մեր քաղաքացիական օրենսգրի երկրորդ հոդվածը սահմանում որ բիզնեսը անձի ինքնուրույն ի ռիսկով իրականացող գործունեություն է, որի նպատակը շահույթի ստացումն է, այսինքն բիզնեսը իրանից ենթադրում է, որ պարտադիր ինքնուրույն ի ռիսկով իրականացող գործունեություն է, այսպիսով մենք տարանջատում ենք բիզնեսը վարձու աշխատողի գործունեությունից։ Եթե ես որպես ֆիզիկական անձ կարող եմ որպես էքսպերտ ինչ որ մի խորհրդատվություն տրամադրել, ես ինքնուրույն չեմ, իմ ռիսկով չեմ, այսինքն ինչ որ մի կազմակերպության աշխատող եմ, դա բիզնես չի, բայց եթե ես որոշում եմ ինքնուրույն այդ ռիսկը վերցնել ինձ վրա, այսինքն այդ վնասի հավանականությունը ինքս կրել, դա դառնում է բիզնես։ Բայց բիզնես սկսելու համար պետք է այն գրանցվի որպես բիզնես սուբյեկտ, կամ երևի հայտնի է բոլորիդ, անհատ ձեռնարկատեր, կամ ինչ որ մի կորպորատիվ կազմակերպություն իրավաբանական անձ, ՍՊԿ-ը կլինի կամ գյուղատնտեսական ոլորտում կոոպերացիաներն են շատ հայտնի։ Հիմա ինչ առավելություններ ունի բիզնես գրանցելը եւ գործունեությունը շարունակել որպես ձեռնարկատեր եւ ոչ թե շարունակել որպես էքսպերտ։
Իմ կարծիքով բիզնեսը այս մրցակցության մեջ հաղթում է, ունի մի շարք առավելություններ։ Օրինակ, հարկման ցածր դրույքաչափեր, եթե վերցնենք հարկման ընդհանուր հրաշտում գործող կազմակերպությունը, բոլորը լսած կլինեն կորպորատիվ հարկի մասին, շահույթ հարկի մասին, իսկ ֆիզիկական անձի մոտ այդ հարկը կոչվում է եկամտային հարկ։ Շահույթ հարկը դա հաշվարկում է եկամուտներ կամ հասույթ հանասծախսեր անգամ որոշակի դրույքաչափ։ Մեր մոտ դա 20% դրույքաչափն է, բայց մենք հասկանում ենք, որ շահույթ հարկը միայն մարժային վերաբերվող մասն է հարկում։ Իսկ եթե վերցնում ենք ֆիզիկական անձին, նա իր ծախսերը նվազեցնել հնարավորություն չի ունենում, այսինքն ինքը 20% դրույքաչափով, դի 20% նոր են նախագծով ուզում նվազեցնել, այս պայն պրոգրեսիվ դրույքաչափը եկամտային հարկին է 23, 28 և 36%, այսինքն համաձայն համար մենք միայն տեսնում ենք, որ բիզնես սկսելով մենք արդեն ունենում ենք հարկային խնայություններ, որտեղ առաջվում ենք ավելի ցածր հարկման դրույքաչափի հետ, որովհետև ունենք ծախսերի նվազեցման հնարավորություն, դա մեկ։ Երկրորդ կետը, ոնց որ նշել եմ, անձնական ծախսերի խնայողություն ենք ունենում, որովհետև կան որոշ ծախսեր, որոնք ես որպես հիմնադիր անձնական ծախսեր կրում եմ, օրինակ հաճախում եմ ինչ-որ սպորտային ակումբներ, չգիտեմ, մասնակցում եմ ինչ-որ միջոցառումների, որոնց համար պետք է վճարել։ Հիմա որպես ֆիզանտ ես վճարում եմ անձնական միջոցներից, բայց եթե որպես բիզնես ես վճարում եմ մասնակցության համար, բիզնեսը այստեղ ունենում է որոշակի ծախսերի խնայություններ, քանի որ այդքանով ավելի շատ ծախս եմ անում և այդքանով ավելի շատ հարկ եմ վճարում հետևականը, այդպես է ստանում, որովհետև շահույթ հարկը եկամուտներից չենք բռնում, հանում ենք մեր բոլոր ծախսերը և միայն մարժայի վրա ենք հարկերը հաշվարկում։ Հաջորդ առավելությունը, որ կուզենայի ասեի, այդ իրավական սուբյեկտների, իրավունքների պարտականությունների առանձնացում, ինչ նկատի ունեմ դա ասելով, ֆիզիկական անձը առանձին իրավաբանական սուբյեկտ է, իրավաբանական անձը առանձին իրավաբանական սուբյեկտ է։ Գրեթե մեր բոլոր իրավակազմակերպական տեսակներում, դա կլինի ՍՊՆ-ներ, ՓԲ-ներ, ՊԲ-ներ, հիմնադրի իրավունքներն ու պարտականությունները միշտ առանձնացված են կազմակերպության իրավունքների պարտականությունները, այսինքն կազմակերպությունը պարտականություն չի կրում իր իրավունքների, իր հիմնադրի պարտականությունների համար, նույն նմանապես հիմնադիրը պատասխանատվություն չի կրում իրավաբանական անձի կրած պարտականությունների համար։ Եթե կազմակերպությունը կրում է ավելի շատ պարտականություններ, քան ինքը ունի ակտիվներ, այսինքն կազմակերպության կգնա սնանկացման և իր պարտականությունների համար հիմնադիրը պատասխանատու չի լինի ըստ էության։ Մենք ունենք տարբեր իրավական սուբյեկտներ ըստ էության, նրանք նույն բանը չեն համարվում։ Ֆինանսական հաշվարկներին անդրադառնամ, շատ շեղվեմ իմ թեմայից։ Ինչպիսի գործակիցներ կան, ճիշտ ասած սլայդների վրա կա ներկայացված, իրանք բարձրացանիչներ են, հաստատ չենք ներկայացնի այսօր։ Հիմնականը, որ շատ են օգտագործում ձեռնարկատերը, երևի բոլորին հայտնի, իրենք օգտագործում են ինչ-որ շահութաբերության ցուցանիշներ, այսինքն իմ հասույթից ինչքան շահութաբերության ինձ մնում, կամ եթե ներդրման ծրագիր ենք պլանավորում, դրանց անվանենք ներդրման շահութաբերություն, անգլերեն return of investment, նա ROI-ն ցուցանիշը կոչվում, ինքը պարզ ցուցանիշ է, հավասար է շահույթը բաժանած մեր ինվեստիցիային, բայց այս ցուցանիշի ինչի համար ես միանշանակ կերպով չեմ ընդունում, այստեղ երկու հատ օրինակ ունեմ, երբ որ մի կազմակերպություն հիմնվում է և պատասխանում ենք այն հարցին, ինչպես միջոցները տեղաբաշխել ամբողջովին մեր միջոցներով, թե ներգրավենք փոխառ միջոցներ, ես նկատում եմ վարկերը, փոխառությունները, թե մենք գտնենք որոշակի կապիտալի օպտիմալ կառուցվածք։ Մի երկու կազմակերպություն ուղղակի օրինակում ներկայացել են, որոնցից մեկը ամբողջությամբ սեփական միջոցներով են ձեռնարկել, երկրորդի մեջ 50% սեփական միջոցներով, 50% փոխառ միջոցներով։ Սլայդի վրա հաշվարկենք այդ նույն իմաստից return of investment-ը կամ ներդրման շահութաբերությունը, եթե երկու կազմակերպության նույն ոլորտում են ստանում են նույնապիսի արդյունքներ, օրինակ երկուսն են գեներացել 6 միլիոն դրամ շահույթ, ուրեմն առաջի կազմակերպության մենք ունենանք return of investment-ի այլ ցուցանիշ, եթե ընդհանուր 20 միլիոն կապիտալից առաջի տարբերակում 20 միլիոնը սեփականներ, երկրորդ տարբերակում 10 սեփական միջոցներ, մյուս 10 փոխառու, կստանանք տարբեր ցուցանիշներ, այսինքն return of investment-ը առաջին դեպքում կլինի 6 միլիոնը բաժանած 20 միլիոնի կամ 30% շահութաբերության կապով, երկրորդի մեջ արդեն 6 միլիոնը բաժանած 10 միլիոնի, որտեղ մենք միայն 10 միլիոն ենք ներդրել բիզնեսի մեջ, հաջորդ 10 միլիոն ներգրաված է, ցենս տես մեզ չէր պատկանում, կունենանք արդեն ավելի բարձր 40% շահութաբերություն, այսինքն կստացվեր այնպես, որ մենք ներգրավելով վարկի հաշին բիզնես սկսելով ավելի բարձր շահութաբերություն ենք ապահովում, քան սեփական միջոցներից, վերացնենք այն թյուր կարծիքը, որ վարկով բիզնես սկսելը շատ սխալ բան է, հանկարծ այդպիսի բան չանեք,
դիֆոլտի կգնաք, միանշանակ այդպես չի իհարկե։ Սպառողական վարկով բիզնես սկսել է վատ բան։ Շատ, այդ տարբերությունը կարող ենք հաշվարկել, եթե մեր տնտեսական շահութաբերությունը, մեր գործնական շահութաբերությունը ավելին է, քան ներգրաված միջոցների դիմաց վճարը, օրինակ եթե մենք 30% շահութաբերություն ենք ապահովում, բայց ներգրավելու համար 20% վարկի տոկոս ենք վճարում, մենք ամեն դեպքում ունենք 10% դրական մարժը, այսինքն քանի այդ տարբերությունը դրական է, նշանակում է վարկի ներգրավելը ձեռնտու։ Ճիշտ է, չի կարելի անվերջ բարձրացնել այդ հարաբերակցությունը, որովհետև մենք ինչ-որ մի կետի բախվում ենք ռիսկի հետ, կապիտալի կառուցվածքից։ Ռիսկի հաշվարկը կամ ինչ է ռիսկը, դա անորոշության քանակական գնահատական է, կամ մենք իրան ասում ենք վնաս կրելու հավանականությունն է։ Իհարկե մենք մեր աշխատանքների ընթացքում հենց նմանատիպ ծառայություն իրականացնում ենք, մենք քանակապես հաշվում ենք, թե ինչքան կլինի ձեր ռիսկը կամ որտեղ է գտնվում ռիսկը կամ որքան է օպտիմալ հարաբերակցությունը։ Սակայն այսօր այսքանով փորձենք ավարտել այդ մասին։ Պաստորը մենք իմացանք, որ այս միկրոֆոնը դուրս չի լսում, այս մեկը տամ երևի ու… Ամփոփեմ ու վերջացնեմ եւ որպես ձեռնարկատեր ինչ օգտակար ինֆորմացիա կուզեի տալ։ Մի քիչ առաջ հարցեր հնչեցի մեր գործընկերոջ Զանգի համահիմնադրի կողմից, արդյոք ավելի լավ չէ լինի, որ պետությունը հարկերը հավաքագրեր, բայց դրա փոխարեն ինքը օգներ ինչ-որ մի չափով գումարով։ Շատ ցանկալի կլիներ, եթե մենք ունենք լիզինգի հնարավորությունները, որը առավելությունը ներկայացրեց արդեն պարոն Վազիկյանը, որպեսի օրինակ արփի սոլարների, որոնք որ պետության գերակա որպես հրախուսվող ճյուղերի մեջ են գտնվում, ինչպես մենք բոլոր ցանոթ ենք եկամտային հարկի հաշվին, կարողանում ենք բնակարան ապահովության ծրագրի շրջանակներում օգտվել հիպոթեքի տոկոսների վերադարձման հնարավորությունից։ Տեսեք, մենք վճարում ենք եկամտային հարկ, վճարում ենք տոկոսներ, ինչ որ պարբերականությամբ պետությունը այդ տոկոսները մեզ հետ է վերադարձնում, ճիշտ է։ Մենք այստեղ կարող ենք բախվել ինչ որ չափով կոռուպցիոն ռիսկերի հետ, կամ կարող ենք բախվել նաև լրացուցիչ մարկային ժամանակային ծախսերը, չէ՞ որ այդ ամենը փաստորեն process է, երբ որ ես պետք է վճարեմ, հետո փաստորեն ներկայացնեմ, որպեսզի ինձի փոխհատուցեն։ Նույնիսկ ժամանակի եւ մարկային ռեսուրսների կորուստ է։ Նմանատիպ օրինակներում, եթե պետության տեսանկյունից մտածենք, իմ տեսակետն այն է, որ ավելի լավ կլինի, որպեսզի այդ քաղաքականություն, որ պետք է պետությունը փողը հետ հավաքի, հետո ուղի այդ որպես խրախուսանք այդ ծրագրերում, ավելի լավ կլինի ինքնաբավ չհավաքի, այլ արտոնություններ տրամադրի, որպեսզի ունենա որոշակի ժամանակային խնայողություններ։ Կամ օրինակ սոցիալական ծրագրեր իրականացնելիս պետք է ինքը կազմակերպությունից հավաքի հարկեր, հետո դրանք ուղի սոցիալական ծրագրեր իրականացմանը։ Այդ նպատակով վերջերս լայն թափ հավաքես կամ աճես եւի մեծ մասը ծանոթ կլինեք սոցիալական ձեռնարկատիրության սոցիալական ձեռնարկատիրության հայեցակարգին վերջերս պետությունը ընդունեց, երբ որ որոշակի սոցիալական ծրագրեր իրականացնելու նպատակով պետությունը սկսեց որոշեց ոչ թե հարկեր հավաքի ուղի սոցիալական ծրագրեր իրականացման, այլ հայտարարեց սոցիալական ձեռնարկատիրության հայեցակարգի մասին, որը յեյություն նրան է, որ պետք է պետությունը որոշակի արտոնություններ տրամադրի, նաև եթե մի կողմ թողենք պետությունը, կան շատ դոնորային ծրագրեր, որոնք հենց ֆինանսավորում են սոցիալական ձեռնարկատիրությունը։ Դրա յեյությունը այն է, որ պետք է պարտադիր ձեռնարկատիրություն ունենա երկու բաղադրիչ՝ սոցիալական եւ բիզնեսի, այսինքն քանի որ ինքը բիզնեսը պարտադիր է, որպեսզի նա լինի կայուն, կարողանա եկամուտ գեներացնել, որպեսզի ինքը իր սոցիալական ծրագրերը կարողանա ծախսել, բայց պարտադիր պետք է ունենա սոցիալական ազդեցություն։ Ուղղակի որպես օգտակար ինֆորմացիա չերկարացնեմ, ասեմ, որ նմանատիպ ֆինանսավորող ծրագրեր Հայաստանում շատ կան, կարող եք հետազոտել Հայ բարեգործական ընդհանուր միության կամ կամուրջ ԿՀԿ-ի վեբսայթերը, գտնել ֆինանսավորումը, եւ կարծեք, եթե ձեր բիզնեսը բավարարում է սոցիալական բիզնեսի չափանիշներին, կա որոշակի սոցիալական բաղադրիչ, դա հիանալի աղբյուր կարող է հանդիսանալ որպես ստարտափ ֆինանսավորելու համար։ Շնորհակալություն, ես կարող եմ